Դրանք ամանորին ընդառաջ Գյումրին զարդարելու նախապատրաստական աշխատանքներն են, որոնց քաղաքապետարանը ձեռնամուխ եղավ դեռ ամսվա սկզբին։ Ու մինչև դեկտեմբերի 20-ը քաղաքն ստացավ ահա այսպիսի տոնական, շքեղ ու առանձնահատուկ տեսք։ Թե որքան ծախսեց Գյումրին ամանորին այսպիսի տեսք ունենալու համար, պարզեցին քաղաքապետանի ֆինանսական բաժնից։ Պարզվում է, անգամ այս տարի գումար տնտեսվեց։ Նախորդ տարվա 16 միլիոն դրամի փոխարեն ծախսվեց 11 միլիոն դրամ։ Սակայն հարկ ենք համարում նշել, որ բոլոր խաղալիքները, զարդերն ու զարդարանքները և քաղաքի լուսավորությունը նոր են ու թարմ։ Այս տարի առանձնահատուկ էր նաև նրանով, որ զարդարվեցին և լուսավորվեցին Գյումրու ծայրամասային փողոցները ևս։ Քաղաքապետարանն այս նպատակով 40 եղևնի գնեց ու նվիրեց շուրջ 17 գործող համատիրությունների։ Իսկ դեկտեմբերի 20-ին մեծ շուքով վարվեցին Գյումրու Վարդանան ծրապարակում տեղադրված 27 մետրանոց գլխավոր տոնածառի լույսերը։ Մինչև հունվարի 13-ը Գյումրին կշարունակի փայլել նման ճոխությամբ։ Համեմատության համար անդրադառնանք մեր Հրազդան քաղաքի նախատոնական տրամադրությանը։ Մեզ մոտ ամանորյա ծախսերը Գյումրու համեմատ ծիծաղելի է։ Ընդհանրապես քաղաքապետարանն այս նպատակով այս տարի հատկացրել է մոտ 300 000 դրամ։ Պատասխանատուների խոսքերով դեռ նախորդ տարվանից դեկորներ, խաղալիքներ 200-ից 300 հատ կա, աշխատուժն էլ ձրի է, այնպես որ առանձնահատուկ ծախսանել չարժե։ Մանավանդ որ քաղաքապետարանն այս տարի 2015 թվականը թևակոխում է բյուջեի մեծ ճեղքվածքով, իրենց խոսքերով ասված պարտքերով։ Համատիրություններին էլ անձամբ է հանձնարարված սեփական ուժերով զարդարել համայնքները, ինչը այդպես էլ գրեթե չի արվել։ Իդեպ հրազդանցիներին թերևս մնում է միայն ուրախանալ և գոհանալ քաղաքի կենտրոնական հրապարակում տեղադրված գլխավոր եղևնիով։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի նախաձեռնությամբ ստեղծվել է Պաշտպանության ղեկավարման ազգային կենտրոն, որում Ռուսաստանի ղեկավարի խոսքով ներգրավվելու է նաև հայկական զինուժը։ Երեքշաբթի օրը Վլադիմիր Պուտինը Մոսկվայում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խորհրդի նիստի մասնակից երկրների նախագահներին հրավիրել էր Ռուսաստանի Պաշտպանության ղեկավարման ազգային կենտրոն։ Ռուսական «Զվեզդա» հեռուստաընկերության տարածած տեսանյութում Պուտինը հայտարարում է, որ կենտրոնը նախատեսված է ՀԱՊԿ բոլոր երկրների համար։ ՀԱՊԿ անդամ բոլոր երկրները ներգրավվելու են պաշտպանության ղեկավարման այս կենտրոնի աշխատանքներին։ Վստահ են, որ սա կբարձրացնի ազգային պաշտպանության համակարգերի և զորքերի կառավարման աստիճանը, կբարելավի նաև մեր աշխատանքների համակարգումը։ Ռուսական լրատվամիջոցների փոխանցումով նորաստեղծ կենտրոնը կսկսի լիարժեքորեն գործ 2015 թվականից։ Այստեղ մասնավորապես կենտրոնանալու են տվյալներ, որոնց միջոցով հնարավոր կլինի տեղեկանալ զինված ուժերի ստորաբաժանումների տեղակայման վայրերի մասին և կառավարել դրանք։ Հայաստանի պաշտպանության նախարարությունում նման կենտրոնի աշխատանքներին մասնակցությունը չեն հերքում։ Նախարարության խոսնակ Արծրուն Հովանիսյանը ազատությանը փոխանցեց, որ այս հարցը դեռ պետք է քննարկվի, առաջիկայում իրենք կանդրադառնան դրան։ Տարածաշրջանային հետազոտությունների կենտրոնի տնօրեն Ռիչարդ Կիրակոսյանի կարծիքով, թեև Ռուսաստանի հետ անվտանգության ոլորտում համագործակցությունը կարևոր է Հայաստանի համար, բայց առաջարկվող պայմաններն անհավասար են։ Նրա խոսքով այս քայլով Ռուսաստանը փորձում է ամրապնդել իր ազդեցությունը տարածաշրջանում, իսկ Հայաստանին, որը նաև համագործակցում է ՆԱՏՕ-ի հետ և բանակում բարեփոխումներ իրականացնում, ցանկանում է հիշեցնել, որ մեր երկիրը ՀԱՊԿ անդամ է, այլ ոչ թե ՆԱՏՕ-ի։ For the Russian president is to further strengthen Ռուսաստանի նախագահի մոտիվացիան տարածաշրջանում եւ Հայաստանում իր երկրի ազդեցության ամրապնդումն է, բայց արդյոք սա պետք է Հայաստանին։ Ես վստահ չեմ։ Կան ոլորտներ, որտեղ կարելի է համագործակցել, օրինակ կիբերանվտանգության ոլորտում։ Սա ողջունելի է եւ ընդունելի է, բայց ես վստահ չեմ, որ այս համատեղ ստեղծվող կենտրոնը Հայաստանի համար շահեկան է։ Bilaterally between Russia and Armenia offers much in terms of benefits for Armenia. Քաղաքագետ Կովկասի ինստիտուտի փոխտնօրեն Սերգեյ Մինասյանի կարծիքով Պուտինի հայտարարությունը դեկլարատիվ էր, քանի որ առաջ էլ ՀԱՊԿ ուժերում գլխավոր դերը Ռուսաստանինն էր։ Նրա խոսքով այստեղ սուվերենության խախտման խնդիր չկա, քանի որ Հայաստանը ՀԱՊԿ անդամ լինելով որոշ բաներ զիջում է, փոխարենը ստանում է անվտանգության երաշխիքներ։ Մինասյանը վստահ է, որ այս հայտարարությունը վերաբերում է ոչ թե հայկական զինված ուժերին ամբողջությամբ, այլ միայն մեր երկրում տեղակայված ՀԱՊԿ ուժերին։ Քանի որ Հայաստանը այս պահին ցավոք չունի որևէ այլ ներկային այլ միջոց կամ աղբյուր եւ ռազմատեխնիկական եւ անվտանգային ոլորտում, որը կարա իր բոլոր խնդիրներով նաեւ
փոխարինի Ռուսաստանի Դաշնությանը եւ ՀԱՊԿ-ի անդամակցությունը, ապա կարծում եմ այդ առումով բխում է։ Մինասյանի կարծիքով այս կենտրոնին տեղեկությունների տրամադրումը չի նշանակում, թե մեր բոլոր ռազմական գաղտնիքները փոխանցվելու են, կամ բաներ, որոնք անգամ ամենամոտ դաշնակիցները իրարից գաղտնի են պահում։ Ռիչարդ Կիրակոսյանն էլ կարծում է, որ Հայաստանում պետք է գիտակցեն, որ Ռուսաստանի միակ վստահելի գործընկերն են տարածաշրջանում և ամենավստահելին նախկին խորհրդային միության երկրների շարքում։ Եվ եթե այս հարցում համաձայնություն էլ ձեռք բերվի, ապա հայկական կողմը պետք է հավասար պայմաններով համագործակցի։ Կիրակոսյանն ընդգծում է, այս համագործակցությունը Ղարաբաղին չպետք է վերաբերի, քանի որ այդ դեպքում հնարավոր է, որ Ռուսաստանը ցանկանա սեփական խաղաղապահներին տեղակայել հակամարտության գոտում։ Հայաստանի կառավարությունը պետք է այս հարցում շատ զգուշավոր լինի, պահպանի իր ռազմական կարողությունը, ռազմական գաղտնիքները և ինքնուրույն ապահովվի ազգային անվտանգություն։ Կառավարությունը այսօր հավաստիացրեց, որ դրամի փոխարժեքն ու գները այլևս կայունացել են, սակայն գործադիրը այսքանով չի բավարարվելու և պատրաստում է ավելի երկարատև ժամկետին ուղված միջոցառումներ։ Կառավարության նիստի սկզբում վարչապետ Հովիկ Աբրահամյանը տեղեկացրեց, որ Հանրապետության նախագահի հանձնարարությամբ փոխվարչապետ Վաչե Գաբրիելյանի ղեկավարությամբ ստեղծվել է աշխատանքային խումբ, որը անցած օրերին ուսումնասիրել է իրավիճակը ֆինանսական շուկայում և խոսքը փոխանցեց Գաբրիելյանին։ Փոխարժեքը կայունացել է, այս պահին փոխանակման կետերում փոխարժեքի գնման և վաճառքի տարբերությունները կազմում են 3-5 դրամ, որը մեր փոխարժեքի կետերում ընդհանրապես եղած պատմական, ուրեմն ստանդարտ չափի մեջ է։ 94 խանութ ամսի 16-ին, 17-ին չէին գործում, որովհետև սպասումներ կային։ Այժմ այդ բոլոր խանութները վերադարձել են գործնեության, շարունակեց փոխվարչապետը։ Անգամ բոլոր բաց խանութները մի պահ կար, որ ապրանքները կային, սակայն գնման հստակ, գինը հստակ նշված չէր, դա ևս վերացել է բոլոր տեղերում։ Կառավարությունում այսօր նաև հայտարարեցին, որ մտադիր չեն բավարարվել առկա իրավիճակով։ Մասնավորապես կենտրոնական բանկը կներկայացնի հայեցակարգարքային փոխանակման կետերի կարգավորումների վերաբերյալ, որպեսզի տատանումները հնարավորին դառնան փոքր, ինչպես նաև տնտեսական մրցակցության պահպանության հանձնաժողովը կներկայացնի հնարավոր անելիքները գերիշխող դիրք ունեցող սուբյեկտների պարագայում, թե ինչպիսին է լինելու իրանց վերաբերմունքը։ Կառավարության նիստից հետո տնտեսական մրցակցության պաշտպանության պետ հանձնաժողովի նախագահ Արտակ Շաբոյանը լրագրողներին ասաց, որ հանձնաժողովը ներկայում ուսումնասիրում է մի քանի խոշոր ընկերությունների գործնեությունը, որոնք զբաղված են շաքարավազի, կարաքի, ալյուրի, ձեթի, կատնամթերքի, ձվի, բենզինի և մի շարք այլ ապրանքների վաճառքով։ Եվ փոխարժեքի կայունացումից հետո գները մեծ չափով իջել են։ Լրագրողներին հետաքրքրեց, իսկ բենզինի գները ինչու չեն իջնում, ինչպես բազմաթիվ այլ երկրներում, չէ՞ որ նավթի միջազգային գինը անցած 3 ամիսներին իջել է գրեթե կիսով չափ։ Շաբոյանը նախ ասաց, որ դրամի արժեզրկում իր ազդեցությունն է ունեցել, որ բենզինի գները չեն իջել։ Նա հավելեց, իրենք նաև պարզել են, որ հայաստանյան ընկերությունները բենզին ներմուծում են Ռուսաստանից, ունենք ընկված երկարատև պայմանագրեր, որտեղ գինը արդեն ֆիքսված է և այդ հանգամանքը նույնպես թույլ չի տալիս իջեցնել գները։ Լրատվամիջոցները բազմից են գրել, որ Հայաստան բենզինի ներկրումը մոնոպոլիզացված է և այլ ընկերություններ պարզապես չեն կարողանում մուտք գործել այդ ոլորտ։ Հավանաբար լրագրողներից մեկը հենց սա նկատի ուներ, երբ պարոն Շաբոյանին հարցրեց. «Իսկ այլ ընկերություններ, որոնք կապված չեն երկարաժամկետ պայմանագրերով, ինչու բենզին չեն ներկրում, չէ՞ որ այդ դեպքում բենզինի գինը կիջնի»։ Արտակ Շաբոյանը անպատասխան թողեց այս հարցը։ Հանձնաժողովի նախագահը այսօր վարչապետին է նաև ներկայացրել խոշոր խանութներում սննդամթերքի որոշ տեսակների մանրածաղ գինը և գազալցակայաններում ավտոմեքենաների լիցքավորման գինը։ Ըստ Շաբոյանի տրամադրած ցանկի, օրինակ 1 կիլոգրամ շաքարավազի գինն այսօր կազմում է 369 դրամ, 180 գրամանոց և 18% յուղայնություն ունեցող թթվասերինը առավելագույնը 260 դրամ, 1 լիտր ձեթինը 780 դրամ, դե իսկ 1 խորանարդ մետր բնական գազը ավտոմեքենաները Երևանում լիցքավորում են 200 դրամով։ Գազի հետ կապված նշենք, որ երևանյան որոշ գազալցակայաններում հավանաբար տեղյակ չէին Շաբոյանի ներկայացրած ցուցակից, ուստի շարունակում էին լիցքավորել 210 դրամով, ինչի ականատես է եղանք մենք։
Այսօր ականատես եղանք նաև հետևյալ գներին. 1 կիլոգրամ շաքարավազը սկսվում էր 440 դրամից, վերը հիշատակված թթվասերի գինը 280 դրամ էր, դե իսկ 1 լիտր ձեթը գնահատված էր 820 դրամ։ Այս տարի գարնանը առողջապահության նախարար նշանակված Արմեն Մուրադյանը այսօր մեր հարցինի պատասխան, թե ինչպես կգնահատեք Հայաստանի բնակչության առողջական վիճակը, 5 բալանոց սանդղակով պատասխանեց. Ես բացարձակ պատրաստ չեմ գնահատականներ տալու 5 ուրեմն աստիճանոց սանդղակով, կարող եմ ասել, որ մեր աշխատանքները միտում ունեն այսօր առողջություն ձևավորելու, առողջությունը պահելու, այսինքն բուն առողջապահական ծրագրերի հետ կապված խնդիր ենք տեսնում, եւ մենք մեր հայեցակարգով այսօր փորձում ենք մեր հիմնական ուժերը սևեռել դեպի առաջնային բուժողակ, դեպի առողջ ապրելակերպ, դեպի վաղ հայտնաբերում։ Դեռ անցած տարվա վերջին առողջապահության նախարարությունը 2014 թվականը հրճակեց առողջ ապրելակերպի տարի։ Առաջին անգամ պետական բյուջեից առանձին տողով 10 միլիոն դրամ հատկացվեց այդ նպատակին։ Առողջապահության նախկին նախարար Դենիկ Դումանյանի խոսքով գումարն ուղղվելու էր քարոշչության և առողջ միջավայր ստեղծելու քաղաքականության մշակմանը։ Սակայն ազգային վիճակագրական ծառայության տվյալները քաղաքացիների առողջության բարելավման մասին դեռ չեն խոսում։ Վերջին տվյալներով 2014-ի առաջին 9 ամիսներին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ մոտ 4.5%-ով աճել են մահվան դեպքերը, ինչը պայմանավորված է հիվանդությունների աճով։ Ինչը պատրաստվում անել նախարարությունը այս վիճակը շտկելու համար։ Համեմատելի երկրների հետ, երբ որ մենք նայում ենք նախկին խորհրդային միության երկրների հետ, Հայաստանի Հանրապետությունը գտնվում է իր ցուցանիշներով լավագույն տեղերից մեկում։ Ասում են, որ շատ բժիշկներ այսօր համագործակցելով դեղատների և տարբեր լաբորատորիաների հետ հաճախ անտեղի հետազոտություններ են նշանակում։ Նաև այս մասին հարց ուղեցինք նախարարին։ Նա համաձայնեց, որ իսկապես վստահության խնդիր գոյություն ունի, ինչը հանգեցրել է նրան, որ հիվանդներն ու նրանց հարազատները երբեմն նույնիսկ ֆիզիկական բռնություն են գործադրում բժիշկների նկատմամբ։ Իսկ հարցը ըստ նախարարի կլուծվի այն ժամանակ, երբ բոլոր հիվանդությունների բուժման համար հատուկ չափորոշիչներ կներդրվեն, դրանից հետո միայն բժիշկների աշխատանքը հնարավոր կլինի վերահսկել։ Այսինքն մենք խորապես համոզված ենք, որ չափագրելով այս դաշտը և ներդնելով չափորոշիչները մենք կարող ենք վստահության գործոնը բարձրացնել։ Դա բավականին երկարատև աշխատանք է, պետք է ասեմ, որ առանձին ոլորտներում այդ չափորոշիչները գործում են։ Նախարարն այնուամենայնիվ լավ լուրեր ուներ մոտ ապագայի համար։ Ըստ նրա 2015-ից առաջին անգամ սրտի ինֆարկտի ծայրահեղ ծանր դեպքերի անհետաձգելի վիրահատությունը, նաև վերարտադրողական առողջության հետ կապված որոշ ծառայություններ անապահով խավի ներկայացուցիչների համար կիրականացվեն պետության հաշվին։ Այդ երրորդ տեսակի ինֆարկտը այսօր նա կարող է հիվանդանոցում ստանալ կյանքի փրկման ծրագրի շրջանակներում, կարող է ստանալ այդ օգնություն։ Թովմասյանների ընտանիքն ամանորին չի պատրաստվում, միջոցներ չունեն։ Բազմանդամ ընտանիքը կարողանում է օրը մի քանի հաց գնել միայն։ 20 դրամի թանկացումն էլ մեզ վրա ազդում է, ասում է 5 երեխաների մայր Քրիստինեն։ Պատմում է, որ եթե նախորդ տարի կարողացել են ամանորյա մի համեստ սեղան դնել, ապա այս տարի դա էլ չի հաջողվի։ Ոչ մի բան չկար անկեղծ։ Ոչ խմորեն, ոչ որ այդ տարվա ուրախությունը ինձ համար պոպոպ պնդուկ չէ։ Ամբողջ տարին չեն կերել այդպես բաները, գոնե։ Հենց հիմա էլ նույն վիճակն է, պատկերացնում եմ եւ նույն ձեւի։ Եթե հույր ունենանք գա, նախ ոչ մեկ չեկավ։ Մենակ մեծերից մի քանիսը։ Ոչ մի տարի ձմեր պապիկին գրված նամակները հասցեատիրոջը չեն հասել, ասում է Քրիստինեն։ Չնայած դրան երեխաները դեռ հավատում են պապի գոյությանը եւ այս տարի էլ նամակ են գրել նրան։ Խաղալիքներ են ուզում գնդակ մեկ հատել միկրոֆոն, որպիսի ամանորի գիշերը երգեն։ Վեցամյա Ալինան էլ երազում է կախարդական փայտիկ նվեր ստանալ։ Մեզ փայտիկով բոլոր չար երեխաներին դարձնելու են բարի։ Մենք ուզում ենք, որ հիվանդ երեխաները առողջանան, են երեխեքը, որոնք օգնության կարիք ունեն, որ նենց լինի, որ անցնեն օրեր ու նրանք չունենան այդ օգնության կարիքը, այլ այնքան նրանք բարձրանան, որ կարողանան օգնել ուրիշներին։ 15-ամյա Արմինեն դպրոցում գերազանց է սովորում և ցանկանում է ռեժիսորի մասնագիտություն ստանալ։ Շուտով նա չափահաս կդառնա և ընտանիքին հատկացվող սոցիալական ապահովության նպաստը կպակասի։ Այս ամսվա 52,000 դրամ նպաստն ընտանիքն արդեն ստացել և ծախսել է։ Պարտքերը բաժանել եմ ու ոչ մի տեղից, խանութներից բերում ենք հացա, ամեն ինչա նիսյա, հետո տալիս ենք, արդեն վսյո, այդ կտրվածքով։ Հիմա ես խանութներում, երկու խանութից եմ օգտվում, 20-20 000 դրամներ պարտք եմ։ Հիմա եթե ես գնամ էլ նոր տարվա բաներ ուզեմ,
Պարզել չեն տա մարդիկ իրենց գործնա։ Հիմա միայն փայտ հայթայթելու մասին են մտածում։ Հունվարի սկզբին ամուսնուս 14,000 դրամ հաշմանդամության թոշակը կստանամ, ու եթե գումար մնա, դրանով երեխաների համար նվեր կգնեմ, ասում է Քրիստինեն։ Հաշմանդամություն ամուսինը Ռուսաստանում արտագնա աշխատանքի ընթացքում է ձեռք բերել, քանի որ թոքերի հետ կապված խնդիր ունի, աշխատում է միայն ամառվա ամիսներին։ Վերջինս հրաժարվեց խոսել տեսախցիկի առջև, ասելով. «Երեխաների սպահում եմ, ինչպես կարողանում եմ»։ Ծնողներն ասում են, որ իրենց հաճախ քննադատում են, որ լինելով անապահով այսքան երեխաներ են ունեցել։ Երեխու հետ չի կարելի կապել։ Իրանք իրոք մեր ուրախություն, այն ամենատխուր ու դժվար բանից, կարող է իրանք մեզ ուրախացնել։ Ռազդան և Նարեկ հեռուստաընկերությունների համագործակցության շնորհիվ մեր հաղորդումները դիտում են Կոտայքի մարզի Ռազդան, Ծաղկաձոր, Չարենցավան, Աբովյան, Եղվարդ, Բյուրեղավան քաղաքներում, շրջակա բնակավայրերում, ինչպես նաև այն հասանելի Աշտարակ, Արմավիր, Էջմիածին քաղաքներում, Երևանի Քանաքերզեիթուն համայնքի բնակչությանը։ Նաև սկսել է գործել Ռազդան հեռուստատեսության թեժգիծը 202 92 094 98 88 14 հեռախոսահամարներով։